հավաքեցին, որով ենթադրվում էր դադարեցնել դատարանի նախագահ Հրանտ Թոմասյանի դասությունները։ Սպասելի եք ձեզ համար նրանց այսպիսի ցանկացած ելք սպասելի է, կարելի ասել, բայց դեռ վճիռը չի հրապարակվել, եթե չեմ սխալվում, երրորդ ժամկետում պետք է հրապարակվեր, մի հատ հիմնավորումներ ենց գնայինք, թե ինչու են մերժել վարույթ ընդունելը, նոր ավելի կոնկրետ կարողանանք գնահատական տալ, բայց եթե մենք դիմել ենք սահմանդրական դատարան, ապա պետք է վերջո հաշվի նստել նա կայացած վճիռի հետ։ Եվ այս թեմայով կարծում եմ արդեն իրավական բոլոր ճանապարհները սպառվել են, և պետք է ուղղակի շարունակենք առաջ շարժվել ու քաղաքական թիվ մեկ օրակարգչի կարելի սարքել սահմանդրական դատարանում չեղած խնդիրների լուծումներ փնտրելը։ Երկրի առաջ կան ծառացած բազմաթիվ խնդիրներ, որոնցով պետք է զբաղվել ամենօրյա ռեժիմով։ Ասում եք իրավական ճանապարհները կարծես թե սպառվել են, բայց իշխանության ներկայացուցիչները ասում են ունենք պլան B։ Շատ լավ, հուսով եմ դա իրավական ճանապարհ է, նաև ենթադրում իրենց պլան B-ն, և եթե այն հանկարծ չլինի իրավականության, իրավական պետության շրջանակներում, մոտեցումների շրջանակներում, մենք խստագույնս դեմ կլինենք դրան և միանշանակ արտահայտենք։ Կարծիք կա արտակորդանական ուժերի կողմից, որ ուշացած է այս փուլում գնալ սահմանդրական դատարանի կազմակերպման կամ լուծման հետևից, և դա պետք էր անել հեղափոխության հենց առաջին իսկ օրերին։ Չեմ կարծում դրա իրավական ճանապարհները կար, նույնիսկ հենց հեղափոխության առաջին իսկ օրերին, որովհետև գիտեք, դատաների անկախության թիվ մեկ իրավականը հենց դատավորներին աշխատանքից հեռացնելու բարդ պրոցեսն է, այսպես եթե ձևակերպենք։ Ինչու է դա այդպես, որովհետև ամեն եկող իշխանություն, որպեսզի չկարողանա քաղաքական դրդապատճառներով դատավորներին հանի, իրեն հլու վնասան դատավորներ բերի նշանակի, և դա ամբողջ աշխարհում ժողովրդավարության հիմնական մոտեցումներից մեկն է, իշխանության ճյուղերի տարանջատում և հնարավորինս քիչ միմյանց դաշտ մտնելու հնարավորություններ։ Դա նորմալ է, այդպես պետք է լինի, և կարծում եմ նաև նորմալ է, որ ինչ-որ պարագայում դատական օրենսդիր կամ գործադիր իշխանությունները իրար հակադրվեն տարբեր հարցերի շուրջ, դա նորմալ է, դա է ժողովրդավարությունը։ Պարոն Գորգիսյան, դուք ասացիք, որ մեզ համար այսօրվա խիստ կարևոր է օրակարգային թեմաների ծառայական դատանի հարցը, չէ՞, պետության առջև ուրիշ այլ խնդիրներ կան, բայց տևական ժամանակ երևի չենք սխալվի, ասենք մեկ ամիս եւ ավելի, այս հարցը շարունակվում է իրոք կենտրոնում գտնվել։ Եվ այսի տրամաբանությունը, թե հասարակության սոցիալ-տնտեսական վիճակը այս հարցի հետ է կապված։ Նայեք, նույնիսկ ամբողջ ամառ ինձ զանգում են երբեմն լրագրողներ, ինչ կասեք սահմանդրական դատային ճգնաժամի շուրջ, երբ ճգնաժամ գոյություն չուներ, այսինքն իշխանությունները հորինել էին ինչ-որ խնդիր և քաջաբար, հերոսաբար փորձում էին այդ խնդիրը լուծել։ Այն ժամանակվանից սկսած ես պնդում էի, մենք որպես Լուսավոր Հայաստան խմբակցություն, կուսակցություն պնդում էինք, որ չկա նման խնդիր, կան իրապես խնդիրներ, օրինակ ամբողջ ամառ գյուղացիները բողոքում էին ոռոգման ջուր չունենալուց, բողոքում էին ջրի վատ որակից, ջրում թունաքիմիկատների առկայությունից, պոչամբարների արտանետումներից ոռոգման ջրեր։ Այդ ամենը ոչ ոք չզբաղվեց և դեռ այսօր չեն զբաղվում։ Երևանում աղբահանության խնդիրը կարծես թե ինչ-որ չափով լուծվեց, բայց դրանց պղտի խնդրի մասին դեռևս որևէ խոսք չկա։ Երկրում ներդրումներ գրեթե զրոյական են եղել այս տարի։ Հա, հարկերը հավաքագրվել են ավելի քան նախորդ տարիներ, բայց ներդրումներ չեն եղել։ Իսկ դա նշանակում է, մենք գնում ենք լճացման։ Կրթական համակարգում որևէ բարեփոխում չի արվել։ Նույն իրավական ոլորտում դատական համակարգի կարծես թե ուզում էին ինչ-որ բարեփոխումներ, առաջարկեցինք վեթինգ, նստեցինք բազմաթիվ էջերի վրա, շարադրեցինք վեթինգի սկզբունքներ, ինչպիսին է դարին։ Հետո ասեմ, դե չէ, ԲԴԽ-ն կանի։ ԲԴԽ-ն չի կարող այն։ Չկա կարծես թե, հենց կառավարության այս ոչ սկզբունքային մոտեցումները մի տեսակ տարակուսանքի են առաջացնում, կա մեր մոտ առնվազն, հա, որտեղ սկսում ենք մի բան, հետո դե լավ, ոնց որ թե սպահին այդքան է կարևոր, չի թողեցինք անցանք առաջ, և ամբողջ ամառ քննարկվում էր սահմանդրական դատանի ճգնաժամ, որը պարզվեց այդպիսի ճգնաժամ չկա, և հենց այն դիմումը, որը բերել էր Իմքայելը, ապացուցում էր, որ այդ ճգնաժամ չկա, որովհետև այդ անդամ դատավոր բառախաղը պարզվեց ուղղակի աբսուրդ է, որովհետև եթե կար այդ պրոբլեմը լիներ, իրավունք չէին ունենա բերելու այս նախագիծը Իմքայելականները, բայց բերեցին, հետևաբար չկար այդ խնդիրը։
Քան որ դիսանդուք նույնպես այն տեսակետին եք, որ պետք է գնալ ինստիտուտների զարգացման ճանապարհով, այլ ոչ համատեղական մոտեցում։ Դա Լուսավոր Հայաստանի հիմնական մոտեցումն է եղել եւ շարունակում է մնալ։ Եվ երբ մենք կառավարության կառուցվածքի քննարկում, հենց դրա մասին էր մեր ամբողջ շնոր կառուցվածքի տարբերակը, որ մենք ներկայացրեցինք, որովհետեւ ինչ է ասվում, հա, մեր ընդդիմախոսների իշխանությունների կողմից, ասում են, դե մեր վարչապետը լավն է, նա չիչարաշահի իր ունեցած ողջ միահեծան իշխանությունները։ Մենք ասում ենք, չէ, այդպես չի կարելի լինել, եւ անձերով չի կարելի պայմանավորել այդ ամենը։ Մենք պետք է ճիշտ ինստիտուտներ, որոնք աշխատեն անկախ անձերից։ Նույն մարզպետների հետ կապված, հա, բերեցին օրենք, որով ամրագրեցին եւ մի բան էլ ավելացրեցին մարզպետների լիազորությունները, որով մենք ֆիքսում ենք, որ ամեն մարզում պետք է գոյություն ունենա մի այսպես իշխանիկ, բդեշ, հա, որը պետք է իշխի այդ մարզին, կարողանա ճնշել տարբեր ֆինանսական եւ ոչ միայն ֆինանսական գործիքներով գյուղապետերին, ընտրված գյուղապետերին կարող է ճնշել նշանակովի մարզպետը։ Եվ հենց հիմա օրենքով քաղաքական մեծամասնությունը ամրագրեց, որ մեզ պետք է այդ բդեշքի իշխանությունը, որը տարիներ շարունակ եղել է նախորդ իշխանության վերարտադրման հիմնական գործիքներից մեկը։ Փաստորեն մեր նոր իշխանությունները ստեղծում են կամ պատրաստում են օգտվել նույն գործիքներից, ինչ հանրապետականները։ Ու այս ամենի ֆոնին, երբ մենք խոսում ենք անընդհատ, որ պետք է ինստիտուտները փոխել, ինստիտուտները զարգացնել, ելի անձերով պայմանավորած, դե մեր մարզպետները լավն են, մեր մարզպետները այդպիսի բաներ չեն անի։ Այդ նույն մարզպետները, որոնք բազմապիսի սկանդալների կենտրոնում են հայտնվում, հա։ Հետևաբար ցանկացած պարագայում, երբ մենք հույսը դնում ենք, որ լավ թակավորը, լավ մարդը, բարի մարդը վատ բան չի անի, մենք միշտ խալված ենք դուրս գալու, որովհետև այդ մարդիկ չեն անում վատ բան, քանի դեռ չունեն դրա հնարավորություն, եւ մենք դա պետք է ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնենք։ Իսկ դրա այսպես տեսլական կարծես թե դեռ չունի մեր կառավարությունը։ Նույն դրամատիզմ մեջ ոստիկանության բարեփոխումը նույնպես ական կարում է հաշվի առնելով, որ երես ծավալված իրադարձությունները նախ ողբերգական սպանության դեպքը եւ Դավիթ Սանասարյանի հնարավոր մասնակցությամբ տեղ ունեցած ավտովթարի միջադեպը։ Նախ ցավակ ցանկներս եմ հայտնում զոհված ոստիկանի ընտանիքին առաջին հերթին։ Այն ինչ վերաբերվում է ոստիկանական համակարգում փոփոխությունների, վաղուց պարզ է, որ դա պետք էր։ Եվ մենք նաև դրան միտված նախագիծ բերեցինք, երբ ասում էինք, որ դա պետք է լինի կառավարության մաս որպես նախարարություն, մերժվեց այդ մոտեցումը, եւ դրա տրամաբանական շարունակությունը մենք բերեցինք, որ հանեցինք այն սահմանափակումները, որ կար ոստիկանապետի համար սահմանված, որպեսզի կարողանանք համակարգ ներարկել նոր արյուն, նոր մարտիկ, նոր գաղափարներով, նոր մոտեցումներով, նոր տեսլականով, որպեսզի կարողանանք համակարգերը հիմնարար բարեփոխումների ներկայացնել։ Չնայած սկզբում դեմ էր այդ մեր մոտեցմանը կառավարությունը եւ այն կրկին իրենց ոչին համապատասխան հակապետական, հակահամակարգային ինչ որ որակումներ ստացավ, բայց հետո կարծես թե հասկացան ինչի մասին է խոսքը եւ կողմքը վերկեցին։ Հիմա այդ հնարավորությունը կա եւ կարծում եմ կառավարությունը ուղղակի պարտավոր է օգտվել այդ հնարավորությունից եւ սկսել այդ հիմնարար բարեփոխումները, որովհետեւ հեղափոխությունից հետո անդադ խոսվում է բարեփոխումներ, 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 բայց դա ամեն դեռ խոսակցներ են, որովե կոնկրետ քայլ, կոնկրետ ոլորտում ինչ չենք տեսած ցավոք։ Անգորգիսյան այսօրերին քննարկվում է նաեւ դրական օրենսգրքի բարեփոխումների եւ ուսակցության մասին օրենքի փոփոխություններ անելու նախնական տարբերակը։ Եվ արդեն կարծիք կա, որ իշխանությունները կարծես թե սխալ ճանապարհով են գնում, նախ պետք էր փոխել սահմանադրությունը, առհասարակ ապանոր առանձին օրենսդրական դրույթները։ Չէ, կարող չեմ քեզ հետ կարծիքը, որովհետև փոքր խնդիրները, եթե մենք կարող ենք այսօր լուծել, պետք է սկսել լուծել, բայց զուգահեռ նաև իհարկե զբաղվել մեծ խնդիրները, որովհետև եթե մենք սпасենք այս սահմանդրությունը, փոխենք հետո մնացած ամեն ինչը, սահմանդրության փոփոխությունը կարող է մի քանի տարի տևել, կարող է նույնիսկ այս իշխանության օրոք դա տեղի չունենալ։ Մենք չենք կարող այդպես սпасել ինչ որ մի հերավոր բանի եւ այսօր մեր առաջ ծառացած խնդիրները չլուծել։ Իսկ ինչ կարող ենք անել այսօր, օրինակ ուսակցությունների մասին օրենքը, որը մայիս ամսից, եթե չեմ սխալվում, հա, ստեղծվեց աշխատանքային խումբ բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներով եւ քննարկում է տարբեր փոփոխություններ ուսակցությունների մասին օրենքում եւ ընտրական օրենսգրքում քաոզարշավի ֆինանսավորման բլոկում։ Հիմա վաղը տեղի կունենա ուրբաթորը
տեղի կունենա ազգային ժողովի լսումներ հենց այս թեմայով, հնարավորություն տալով նաև արտախորհրդանական ուժերին, կազմակերպություններին, անհատներին, ովքեր մինչև այսօր հնարավորություն չեն ունեցել իրենց մոտեցումներ, առաջարկներ ներկայացնել, գալ ներկայացնել եւ նաև լսել, թե ինչ է քննարկվել ազգային ժողովում առաջարկային ժամանակ։ Իսկ հիմնական գաղափարները, որ քննարկվում են, դա պետական հանրային ֆինանսավորման աջակցության բարձրացումն է կուսակցություններին, որովհետև եթե մենք ուզում ենք ունենալ ժողովրդավար երկիր, ժողովրդավար հասարակության համար պետք է կառուցելու համար ժողովրդավար երկիր, միակ գործիքը դա կուսակցություններն է, առանց քաղաքական համակարգը, իսկ դրա համար պետք է կուսակցություններին միահեծան ֆինանսական կախումից ազատենք ինչ-որ չափով, իսկ դրա համար պետք է ավելացնել հանրային աջակցությունը ինչ-որ ձևի, բնականաբար ավելացնելով նաև կուսակցությունների գործունեության թափանցիկությունը։ Բոլոր ժողովրդավար երկրները այս ճանապարհով են գնացել եւ դա հաջողված փորձ է, կարելի ասել։ Հիմա այդ ամենը քննարկման փուլում է, ես կարծում եմ այս տարի մենք ունենանք արդեն վերջնական այդ օրենքը։ Ան Գորգիսյան, եւ ամեն դեպքում սահմանադրությունը այս պահի դրությամ, որ ինչպես եւ դուք եք հա անդիմախոսում եւ ասում, որ կարվար ձեր Սերգ Սարգսյանի հակով եւ շարունակում է այժմ գրել իշխանությունը։ Իրականում սահմանադրությունը կարվար չէր Սերգ Սարգսյանի հակով, հետո կառավարության կառուցվածքը արդարացնելով կարծես թե սահմանադրությունից է բխում, բայց այդպիսի բան չկա, դա հերթական սուտն էր, փոփոխվեց եւ կարվեց այո Սերգ Սարգսյանի հակով։ Եվ շարունակում է այդպես հակնել հիմա Նիկոլ Փաշինյանն այդ ինքոստյումը։ Սահմանադրության որոշակի դրույթներ հնարավոր է փոխել նաև ազգային ժողովում։ Դրա առաջարկը մենք արել էինք, ուղարկել էինք համբակցություններին եւ իմ քայլից ստացանք պատասխան, որ միևնույնն է շուտով մեզ փաթեթ է քննարկվելու սահմանադրական բարեփոխումների, երբ կսկսենք քննարկել, անպայման ձեր փաթեթն ենք քննարկենք կներառեն։ Եվ մենք դեռ սպասում ենք այդ հրավերին, որ սկսվելու է քննարկել, որպեսզի գնանք մասնակցենք մեր առաջարկները ներկայացնենք, որտեղ գլոբալ սահմանադրության մեջ շատ բոլոր խնդիրներ կային։ Նույնիսկ 15 թվականին, երբ պիտի քննարկվեր, մենք մեծ փաթեթ էինք ներկայացել առաջարկությունների, ինչի համար նաև քննադատվեցինք, բայց բարեբախտաբար դրանցից որոշ դրույթներ մտան, մասնավորապես հենց խոսքի ազատության, հավաքների ազատության հետ կապված, մարդու ազատությունների հետ կապված որոշակի դրույթներում, եւ դա առաջ ընթաց էր։ Հիմա մենք դեռ սպասում ենք այդ հրավերին։ Եթե լինի այդ հրավերը, մենք կգնանք, եւ ես նաեւ այս նկատի ունենալով, հա, որ մենք ուզում ենք սկսել process, ասացին դե կսկսի global process-ը ներկանենք, բայց հետաձգվեց, արդեն քանի ամիս է, հա, մենք փետրվարից դրել ենք շրջանառության մեջ այդ նախագիծը, եւ մինչեւ հիմա ոչ մի առաջարկ, ոչ մի արձագանք չկա մեծամասնության կողմից։ Հետեւաբար հարմարվել չեմ կարող ասել, բայց եթե չի կարելի ուղղակի փոքր խնդիրները չլ, այնինչ կարող ենք այսօր լուծել, չլուծել, ասես սպասենք այն մեծ խնդիրը կլուծենք, հետո գնալ առաջ։ Ինչպես դուք ասացիք նոր, սկզբից փոխենք սահմանադրությունը, հետո նոր այլ օրենքները, այնինչ կարող ենք այսօր փոխել, պետք է փոխել այսօր։